Երբ իջնում է վարագույրը, ո, ինչպիսի անդոր, ինչպիսի խաղաղություն է իջնում վրաս, ինչ երջանիկ բա, և մինչ բոլորը շտապում են հապճեպ ազատվել իրենց բեմական հանդերձանքից և արագ թողնել թատրոնը, ես միշտ դժվարությամբ եմ հեռանում կուլիսներից, սիրում եմ երկար մտամոլորումներով մի հայացք ու քննող ակնարկ նետել վերջացած ներկայացման վրա, և թատրոնից դուրս գալ վերջինը, Վահրամ Փափազյան։ Թատրոնի ասպետներն են ձայնում, նրանք, ովքեր գնացին թատրոն ու կարողացան մեռնել թատրոնի թավուտներում։ Հեյ-հեյ, ականջե, քեզ ծովը, քեզ մայր թատրոնը կկանչե, մեր սիրեկան մայր թատրոնը, կասեր Գաբրիել Սունդուկյանը, որ փիքր անենք աշխարհի բանը։ Էստեղ, նորոգված օջախում, 2004 թվականի փետրվարի 20-ին, երբ պատրանքը մեկտեղել էր թատերասերին, նրան, ով եկել էր մեկ անգամ էլ քննելու Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային պետական ակադեմիական թատրոնի նորորյա ուղին, եկել էր քննելու հայոց թատրոնի լեգենդը, նրա անցած փառքերի ու անունների ճանապարհը, 80-ամյա Հովելյանը հայացք էր մեր թատրոնի կտրված ու շարունակվող շղթաներին, մեր թատրոնի դարերին, և ուրեմն ներկա էին ժամանակները։ Եվ որոշեց
Սերծերան, չատրոնը! Այստեղ, այս շենքում, առաջին հանրապետության պարլամենտի շենքում 1922 թվականի հունվարի 25-ին հանդիսավորությամբ դռները բացեց Հայաստանի առաջին պետական թատրոնը։ Բացվեց ինտերնացիոնալի հնչյունների ներքո, վարագույրը բացվեց և բեմում Պեպոն էր Իսահակ Ալիխանյանի մատուցմամբ։ Այսպես եղավ սկիզբը։ Հին շենքում թատրոնը գործեց մինչև 38 թվականը, իսկ մեծն Գաբրիել Սունդուկյանի անունով կոչվեց 37 թվականին, երբ նշվում էր դրամատուրգի մահվան 25 ամյակը։ 38 թվականի հուլիսի 4-ին թատրոնը տեղափոխվում է այսօրվա շենքը։ Հայտնի է, որ 1962 թվականի օգոստոսի 11-ին այրվում է շենքը և թատերախումբը տեղավորվում է ռուսական թատրոնում։ 1966-ին արդեն թատերախումբը վերադառնում է հարազատ օջախ, նորից Պեպո, այս անգամ Աճեմյանի բեմադրությամբ։ Amon rapidez! Esti es! Esti! Amon rapidez!
գործությունն էլ այն քույրը։ Ճիշտ է, մեր հեքիմը նաև ուրիշ ճանաչ չկա։ Դրուստ ես ասում։ Նա դրուստ մարդ է։ Սիվ տակին սիվ չի ասի, սիվին է սիվ տակ։ Համեն, ամեն մարդու գլուխ իր համար ավելին արժեք քան դիպուկը։ Ճիշտ է։ Բաս վիճը չին հաստատի։ Հաստատի, չին հաստատի, կուղարկենք սուդը։ Էն ինչին հաստատի։ Չին հաստատի, կուղարկենք սուդը մի պալատը։ Էն ինչին հաստատի։ Կուղարկենք վերև, էլի վերև, այնքան, որ այդ կտակը մարշը լալի։ Նախշերով դարոշկիքը, դիտ մետի բարով մաշիս, բորդիս։ Է դիտ բետքան մինձացար, բորդիս։ Ումր էտ էրգարը։ Ասում են կոտ են ռաջբենին հայոս թակավորները գալ։ Դրա ումրն է լերգարը, բորդիս։ Մեզ էլ է դիրությունան, Այսպես հինը նոր է դառնում տարեգրության էջերով, հինն ու նորը խառնվում, շաղկապվում են իրար, և հոբելյանը դառնում է անվերջ վերադարձի հրավեր։ Իչե, իչե երազներ, իչե գսխուշ երազներ, շոյո անուշ երազներ, իչե գրուշ երազներ։ Zarin kanaç, harp yüse, hahti gargaç yüse, Doğvan sulgar ot, zazugan sulgaran ot, Helki, bıtki hagasun, miş gör kendi istasun, içe, içe yarasne, içe kıskuş yarasne, şoyo anuş yarasne, içe, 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 Աստղեր տոնինչ, ոս ու գայց, ծնորդներ վար ու արգայց, ավանուժի, մեզության, արգի, կանգի, գոյթյան, շրիտ, դնդյուր, լարդան, իմ աստություն, դյուր բանդան, իչե, իչե, Պատրանք, երազ, ցանկություն, մաղթանք էին բովանդակում իրար հաջորդող շնորհավորանքի խոսքերը։ Յուրահատուկ մի խոնարհումով Գեղամ Գրիգորյանը կատարեց Հրաչյա Ներսիսյանի սիրած երգը։ Անընդհատ խոնարում մեր բեմի հսկաներին, նրանց, որ տարեգիրն են թատրոնի պատմության։ Thank you.
Հայ գործիչ, հեմում մի հսկաշը, Գուրգեն Ջարդենյանը։ Ողջունում է Հանրապետության ժողովրդական դերասանուհի Սվետլանա Գրիգորյանը։ Հանրապետի համբավ երաժշտական կոմիտեի պետական թատրոնի ողջ անձնակազմը շնորհավորում է ձեր պանծալի 80-ամյակը։ Այդ 80-ամյակը շատ մեծ խորհուրդներ և մեծ բեմադրություններ, մեծ փայլատակումներ, Այնպիսի դերասաններ տեսանք, դեր աստված, հնարավոր է մոռանալ դա։ Ոչ, փառք ու պատիվ ես թատրոնին, փառք ու պատիվ մեր մեծերին, որ ստեղծեցին այս թատրոնը, փառք ու պատիվ և այն, որ պետք է շարունակվի և պետք է երիտասարդները տանեն այդ ջանը։ Ես շնորհավորել եմ 50 ամյակը, շնորհավորում եմ 80 ամյակով էլ ամառությունը։ Ասում եմ ձեզ Վահեցուրենիչ, որ ես հիմա եմ շնորհավորում 100-ամյակը ձեր։ Թերթվում էին պատմության էջերը, 40-ական թվականներ, 50-ական թվականներ, և այդպես շարունակ։ Բեմում հայոց վիշտներ, հաղթանակներն էին, բեմում թակավորում էր բեմական կախարդամը։ Շնորհավորանքի հերագրերին, խոնարհումի, գնահատումի խոսքերին ասես վերջ չկար, և ամեն խոսք դարձյալ տուրք էր մեծերի հիշատակին։ Բարեկամության ճանապարհով Երևանում էին վրացական թատրոնի, ռուսական թատրոնների հանրահայտ դեմքեր։ Գիրիլ Լավրովը միշտ է ցանկալի հյուր է եղել։ Ես սիրում եմ հայ թատրոնը, հայ ժողովրդին։ Այստեղ եղել եմ և դժվար, և լավ տարիներին։ Այսօրն էլ կպահեմ իմ հիշողության մեջ։ Հրաշալի առիթ է ծննդյան տոնը, հայկական թատրոնական դպրոցի մեծարման օրն է սա։ Ծաղկուն կանաչ ճանապարհ եմ մաղթում թատրոնին, երիտասարդություն և հաղթական շարունակություն, Աստված ձեզ հետ։ Պատմական օրը Գյումրին չէր կարող իր խոսքը չունենալ։ Անցել ենք ծանոթ ճանապարհով, ծանոթ, բայց ոչ սովորական։ Ճանապարհ, որը ձգվում է ոչ թե Գյումրիից, թե մի մայրաքաղաք Երևան, այն հնագույն Գյումրվա թատրոնի բեմից, դեպի մայր թատրոնի բեմա հաշտակ։ Ճանապարհ, որտեղ ոտնահետքեր կան, մեծերի ոտնահետքեր, որոնք եկեն և մայրաքաղաքյան բեմում ավելի են ամրացվել թատրոնի հնասյունը, ավելի արժևորել հայոց թատրոնի պատմությունը։ Թատրոն ունեցողը թատրոնի ղադր է դիմանա։ Վերադարձրու ինձ անային սապշտատվածուկի, թե պետ եմ նա մերժեց մոնեկնատար Շամիրամին, բայց նրա հետ ինչ համնաշվող երազներով, ձերեք շրջում էի վրստվել, անխոս եմ անաստա, իշեր քնի խորգից կանչում է Շամիրամ, աստա, ոտ ունավոր անում, որ
չես, հավատարիմ սիրո պաշտպան, թե քեզ հաղթել է ազորոց իշտար ազգային։ Նանի ջան, նանի, դուժու թողարնեմ, աղբյուրը գնամ աղջիքների հետ, դժեր նսած, թրմրալով, յուրն է միջտով աղջիքներ, խնդում իրար ուսի տալով, երկը զրկում սարմիրը, ամմի տակի ջուր է տալիս, դոշ է տալիս, պրպրուն, են ու մազիս յարն է լավիս, հոնգուր, հոնգուր են սարում, այդ բաղ ջրե, զուլալ ջրեր, որ գանիս եք սարելից, գանիս անցնում հանդ ու չոլեր, յաս է, խմեց է ջրեց, յարան խմեց, Երատվով ծավ էր բացիր դիմիակի, երատվով ծավ, երատվով ծավ անգում ծավ է ջիկակի, ամպիտակի ջուր է կալիր, դոշ է տալիս պտգում, ախ, իմ ասից երատն է տալիս, հոնգում, հոնգում, են ծավում։ Ոչ մեկի անունը չեմ տալի, բայց ինչ որ մի տեղ մի բան շխալ է։ Հոբելյանական օրը հարաբանվեցին թատրոնի բարերարները, շինարարները, օրը իրենց դերակատարմամբ գույնով, թրթիրով, բովանդակ դարձնող բոլոր դերասանները։ Հարաբանվեց և Վահե Շահվերդյանը, ճաշակավոր ու հյուսկեն նման հորինվածք մատուցելու համար։ Շնորհավոր տոնը, ծնունդը, մայր թատրոնը, դու մեր մեծ երթի գավազանակիր և մեր պատմության մեծագույն դիվանը, մեր ազնվության գովասանագիր, մեր մտքի պահեստ հոգու օթևանը, քո վարագույրը
մայր թատրոնը շարունակելու է մեր սրտերում փող փողալ դրոշի հանգույնը։